Այդ անկլավները Ռուսաստանի Դաշնությունն է տվել Ադրբեջանին, ինչ պատճառով հետ վերցնի այն։ Հույսները ռուսների վրա չեն կարող դնել։ Armlook.info.ru-ն գրում է. Առաջին լրատվականի զրուցակիցն է քարտեզագետ եւ աշխարհագրագետ Ռուբեն Գալիչյանը։ Պարոն Գալիչյան, Ադրբեջանի ԱԳ նախարար Բայրամովը ԵԱՀԿ գլխավոր քարտուղար Հելգա Շմիդտի հետ հանդիպմանը հայտարարել է, որ Ադրբեջանը կողմ է հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման ու սահմանագծման գործընթացի մեկնարկին առանց որևէ նախապայմանի։ Ավելին, նա շեշտել է, որ Բաքուն կողմ է, որ այդ գործընթացը սկսվի առանց ժամանակ կորցնելու։ Ինչու է Բաքուն շտապողականություն ցուցաբերում եւ ինչ է շահելու Հայաստանը այդ գործընթացից։ Ինչու է Բաքուն արագացնում գործընթացը։ Սահմանագծում իրականացվել է սովետական միության օրերին։ 1969-ից 70-ականներին սովետական միությունը ժամանակին թղթեր է վավերացրել, իսկ 2010 թվականին մեր նորանկախ պետությունը վավերացրել է Հայաստանի ներքին բաժանումները, որոնց մեջ ներառված են նաև մեր և Ադրբեջանի սահմանները, մեր վարչատարածքային բաժանումների մեջ սահմանամերձ շրջանները ներառում են նաև Ադրբեջանի սահմանը, և սրանք բոլորը մենք վավերացրել ենք 1969-ին և 2010-ին։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի համաձայնագրի ստորագրումից հետո Ադրբեջանը իր զում պետք է տաներ խորհրդային իր սահմանները, բայց մայիսին, անտեսելով իրենց վավերացրածը, ներխուժեցին Հայաստանի տարածք Վերին Շորժա և Կութի շրջան ներում, նաև Նախիջևանից փորձարեցին, ինչը չհաջողվեց։ Ամեն դեպքում իրենք ներխուժել են Հայաստանի տարածք, բայց իրենց նույն քարտեզները վերցրել, կեղծել են եւ ցույց են տալիս որպես իրենց սահմաններ։ Միջդեռ իրենց ստորագրությամբ եւ կնիքով վավերացրած քարտեզների վրա սահմաններն այն են, ինչ սովետական միությունը հրատարակել էր 1970 թվականին։ Դժբախտաբար այդ քարտեզներում կան հայտնի անկլավները, այդ քարտեզների մեջ նշված են շուրջ 1500 քառակուսի կիլոմետր տարածք, որոնք Ադրբեջանին են հատկացվել Կարմիր Քրդստանի պատրվակով 1927-ից 1940-ական թվականներին։ Դրանք բոլորը հատկացվել են Ադրբեջանին որպես Կարմիր Քրդստանի համար արոտատեղի ապահովելու, սակայն երբ Կարմիր Քրդստանը չեղարկվեց, այդ տարածքները Հայաստանին չվերադարձրին, այլ մնացին Ադրբեջանին։ Եթե մենք նայենք 1922-ից 23 թվականների խորհրդային շտաբի քարտեզները, որոնց մասին Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը երկու ամիս առաջ նշեց, որ Մոսկվան սահմանազատման աշխատանքում անպայման պետք է ներգրավվի, քանի որ Ռուսաստանը ունի քարտեզներ, որ ուրիշ ոչ ոք չունի։ Այդ քարտեզներում անկլավներ չկան։ Մենք հենց այդ քարտեզների ուղղությամբ պետք է շարժվենք, օգտվենք այդ քարտեզներից, քանի որ դրանց մեջ Հայաստանի տարածքներից Ադրբեջանին չէին հատկացվել։ Այդ արոտավայրերը եւ անկլավներն այդ քարտեզում գոյություն չունեն։ Սակայն բերված օրինակներից պարզ է դառնում, որ խորհրդային իշխանությունները որոշել են այդ արոտավայրերը մեզ չտան։ Այսօր մենք ուզենք, թե չուզենք, պետք է սկսենք գոնե 70-ականների սահմաններից, այսինքն Ադրբեջանը պետք է հետ քաշվի Հայաստանի տարածքներից, որտեղ ներխուժել է ամիսներ առաջ։ Պետք է հաշվի առնել նաև, որ այդ տարածքները Ադրբեջանին ապօրինի են տրվել, և սահմանագծման և սահմանազատման աշխատանքներն իրականացնելիս պետք է դրանք քննարկվեն, և պետք է պնդել, որ պետք է վերադառնալ 20-ականների քարտեզներին, որևէ դրական քայլ սահմանազատ ումից Հայաստանը կարող է ստանալ։ Մենք պետք է հասնենք նրան, որ նախ Ադրբեջանը մեր սահմաններից դուրս գա, դրանից հետո մենք արդյոք գոհ ենք խորհրդային շտաբի գծած սահմաններից, թե ոչ, սա այլ խնդիր է։ Բայց այստեղ ուրիշ խնդիր է առաջ գալիս։ Ադրբեջանն ասում է, որ մենք ժառանգն ենք Ադրբեջանի անկախ հանրապետության և ոչ թե սովետական Ադրբեջանի։ Մենք ժառանգորդներն ենք առաջին հանրապետության, իսկ առաջին հանրապետության ժամանակ Ադրբեջանի տարածքում չէր գտնվում Նախիջևանը։ Նրանք պետք է առաջին հերթին Նախիջևանը վերադարձնեն։ Մենք պետք է մեր պահանջը դնենք, մեր իրավունքը պահանջենք, և թերևս դրանց միջոցով կարող ենք սակարկել և մեր կորցրած արոտավայրերի մեծ մասը հետ ստանալ։ Իրատեսական է, որ դրանք կարող ենք հետ ստանալ։ Իրատեսական է, բայց սա երկար ժամանակ պահանջող գործընթաց է, քանի որ իրավական տեսանկյունից պետք է քննարկումներ ծավալվեն։ Հետո մենք չենք կարող հույսներս դնել միայն Ռուսաստանի վրա։ Սահմանազատման գործընթացն իրականացնելիս մենք պետք է ունենանք չեզոք երկրների ներկայացուցիչներ, որ այդ գործը վերահսկվի, քանի որ խորհրդային միության մեջ հենց Մոսկվան էր վերահսկում եւ որոշում, եւ 1500 քառակուսի կիլոմետրը եւ անկլավները Ռուսաստանն է տվել Ադրբեջանին։ Հիմա ինչ պատճառով հետ վերցնի, թեև Պուտինը հայտարարեց, որ 20-ականների քարտեզներից իրենք ունեն եւ պետք է դա օգտագործեն, բայց վերջերս էլ լսեցի, որ պարոն Փաշինյանը հայտարարեց 70-ականների քարտեզների մասին, որտեղ այդ տարածքները կորցրած ենք։